ոնց որ հիմա շատ հաճախ զուգահեռներ են տարվում բանտարկյալների միջև, որոնք պահվում են Հայաստանում, որոնք գտնվում են Բաքվում։ Բաքվում գտնվողների մասով նախ երևի ամփոփենք, մենք բարձրաձայնում ենք 19, սակայն երբ վերադարձի մասին ենք խոսում, պետք է հավելենք նաև Կարեն Ավանեսյանին, որի գերեվարումը թեև տեղի է ունեցել այլ հանգամանքներում, սակայն էթնիկ հայ է և դատապարտումը էապես կապված է Արցախի ինքնորոշման հետ, հակամարտության հետ, ուստի խնդիրը դրված է առնվազն 20 հայի ողջ հայրենադարձումը, սակայն կան նաև փոխկապակցված չլուծված խնդիրներ, ինչպիսին բռնի անհետացածների ճակատագրի պարզումն է և, այո, անհետ կորածների որոնման, կրկին ճակատագրերի բացահայտման ուղղված քայլերը, որտեղ տեղաշարժեր մենք չենք տեսնում։ Եվ ի տարբերություն գերիների խնդրի, որը նաև նախաստորագրված խաղաղության պայմանագրում որևէ կերպ մատնանշված, ձևակերպված չէ, ապա անհետ կորածների պարագայում մենք առնվազն ունենք փոխհամաձայնեցված դրույթ, որը թերևս ուժ չի ստացել, սակայն կարծես ակնկալիքներ են ձևավորվում, որ այդ փաստաթղթի ստորագրումից, վավերացումից և ուժի մեջ մտնելուց հետո զարգացումներ կլինեն։ Երկու հարցերի պարագայում էլ անորոշություն կա։ Մի պարագայում կա անորոշություն, որտեղ չկա կարգավորվածություն, և կարծես հարցը թողնված է բացառապես Ադրբեջանի իշխանությունների հայեցողությանը, որը մենք տեսնում ենք նաև հռետորաբանության մեջ, օրինակ, ի պատասխան Եվրոխորհրդարանի բանաձևի, որտեղ անվերապահ ազատ արձակման քաղաքական կոչն էր շեշտադրվում, Ադրբեջանը խոսում էր ներքին գործերին միջամտելու խնդրից, ասելով, թե ինչ գործ ունեն մեր բանտարկյալների հետ, իսկ անհետ կորածների պարագայում կա անորոշություն, քանի որ պարզ չէ, թե մինչև փաստաթղթի օրինական ուժի մեջ մտնելը ինչ ձևավորված մեխանիզմներ կամ բանակցություններ կան, որոնք կարող են հրատապ լուծում ապահովել այդ հարցին։ Ինչպես գիտեք, բոլոր հայերն էլ ունեն դատապարտվածի կարգավիճակ, մեծամասնության առնչությամբ այդ դատական ակտերը ուժ են ստացել, 15-ի գործով մենք տեղյակ ենք, որ ֆորմալ բողոքարկում է եղել Ադրբեջանի վերադաս դատական ատյաններին, բայց տեղի է ունեցել հետաքրքիր պայմաններում, այսինքն ամբաստանյալները և իրենց ադրբեջանական իրավաբանները հասանելիություն չունեն դատավճիռներին, դատավճիռների ամբողջական տեքստեր չեն տեսել, որտեղ պետությունը չի տրամադրում, առավելապես տրամադրել է քաղվածք, որը ինֆորմատիվ չէ և պարունակում է մեղադրանք և պատժի չափի վերաբերյալ տեղեկատվություն, բայց մյուս կողմից մենք ունենք նույն այդ Ադրբեջանի փաստաբանների կողմից բողոքարկում և անհասկանալի է, թե առանց դատական ակտի հասանելիության ինչպես են արդյունավետ կերպով կարողացել բողոքարկել և ենթադրաբար պաշտպանել հայերի իրավունքները, բայց այդ մասով դատական ակտերը այս պահին ուժի մեջ չեն, չնայած դրա արդեն իսկ տեղյակ ենք, որ քրեակատարողական հիմնարկի փոփոխություն կա, եթե նախկինում պահվում էին ազգային անվտանգության ծառայության քննչական մեկուսարանում, ապա նախորդ շաբաթների, երկու շաբաթների ընթացքում բոլորին տեղափոխել են արդարադատության նախարարության ենթակայության բանտային հիմնարկ, Ումբակի բանտային համալիրն է, որը նոր վերակառուցված և շահագործման հանձնված շենք է և նախատեսված է ցմահ ազատազրկման դատապարտված անձանց համար, օրինակ նախկինում ովքեր որ Գոբուստանում ցմահ ազատազրկման ձևով պատիժ էին կրում, նրանց ևս տեղափոխել են Ումբակի, այսինքն առանձնապես ծանր հանցագործությունների համար մեղադրվողների պահման վայր է հանդիսանում։ Մենք ընտանիքներից հեռախոսազրույցների միջոցով տեղեկանում ենք, որ այս դատավճիռների հասանելիությունը սահմանափակված է, որը ըստ էության նաև միջամտություն է միջազգային բողոք ներկայացնելու իրավունքին, սակայն լավ նորությունը այն է, որ Մարդու իրավունքների եվրոպական դատարանը այս առնչությամբ որոշում է կայացրել ապրիլ ամսին, քննարկելով Ադրբեջանի միջնորդությունը, դատարանը վերահաստատել է, որ այնտեղ գտնվող հայերի կյանքին, անվտանգությանը սպառնացող անմիջական իրական վտանգներ կան, դրանք շարունակաբար պահպանվում են, ուստի Ադրբեջանը պետք է հաշվետվություն տրամադրի վիճակի վերաբերյալ, եւ այս անգամ դատարանը նաև պահանջել է մինչև օգոստոսի 31-ը տրամադրել դատավճիռները կամ առնվազն քաղվածք, որտեղ տեսանելի կլինի պատճառաբանությունը եւ բոլոր այն ապացույցները, որոնց վրա հիմնված են մեղադրական դատավճիռները։ Սա մեզ հույս է ներշնչում, որ այս ժամկետներում Ադրբեջանի իշխանությունները կտրամադրեն թե այնտեղ գտնվող հայ բանտարկյալներին եւ թե դատարանին, որի միջոցով մենք նաև կծանոթանանք։ Կարևոր է հենց միջազգային ատյաններին դիմելու տրամաբանությամբ, որտեղ բողոքարկման իրավունքը արդյունավետ է, երբ մենք ընթերցում ենք նաև դատավճիռները։ Այս պահին նշեմ, որ կան իրավաքաղաքական գործընթացներ, որոնք մասնավոր նախաձեռնությունների շրջանակում են։ Նախորդ շաբաթվա, ներողություն, ապրիլի 24-ին ֆորմալ առումով դիմում է ներկայացվել Միավորված ազգերի կազմակերպության կամայական ազատազրկման հարցերով զբաղվող աշխատանքային խմբին, 7 հայի վերաբերյալ գործը ներկայացված է ՄԱԿ, այստեղ նշեմ, որ համագործակցություն է եղել Արցախ միությունը, ես որպես փաստաբան կարգավիճակով եմ ներգրաված եղել, օտարերկրյա նաև փաստաբաններ են ներգրավել և մենք համատեղ ջանքերով ներկայացրել ենք այս դիմումը։ Իհարկե, դիմումի ներկայացմանը նախորդիվ որոշակի քայլեր են ձեռնարկվել, ինչպես գիտեք, ազդեցությունները նաև բացառված չեն միջազգային օղակներում և առնվազն Ռուբեն Վարդանյանի գործի շրջանակներում բացահայտվել էր, որ ուկրաինացի ծագում ունեցող աշխատանքային խմբի անդամը, ով նաև նախկինում եղել է Մարդու իրավունքների եվրոպական դատարանի դատավոր նշանակված Ուկրաինայի առնչությամբ, գտնվել է շահերի բախման վիճակում, անմիջական տնտեսական, ֆինանսական օգուտներ է ունեցել Սոկարից, ավելին ամուսինը ադրբեջանական ծագմամբ է, ով ակտիվ լոբիստական գործունեություն է իրականացրել և այդ խավիարային քաղաքականության շրջանակներում ազդեցություն է թողել նաև խորհրդարանական վեհաժողովի գործունեության վրա, և այս կինը նաև աշխատանքային խմբի ղեկավարն էր, այսինքն 5 անդամներից մեկն էր, նաև վարչական դիրքով, և հասկանալի էր, որ դրական արդյունքի հեռանկարը էապես կնվազեր, եթե որոշում կայացնողների կազմում շարունակաբար մնար ինքը։ Քանի որ այս հարցերը բացահայտվել էին, որի առնչությամբ կան նաև երկու զեկույցներ ներկայացված նաև Մարդու իրավունքների խորհրդին, գլխավոր հանձնակատարին, մենք քիչ թե շատ ապահով ենք զգացել խնդիրը նշված օղակին ներկայացնելու հարցում, սակայն կա նաև տարբերակում, դիվերսիֆիկացիա, և գործերի մի մասը մենք պլանավորում ենք ներկայացնել Մարդու իրավունքների եվրոպական դատարան։ Այստեղ ժամկետների խնդիր հիմա չունենք, քանի որ դատավճիռները ստացված չեն, երբ հաստացի ունենանք, 4 ամսյա ժամկետում խնդիրը կներկայացնենք։ Մինչև իրավական գործընթացը հրատապ է մնում ազատ արձակումը, իմ գնահատմամբ հիմնական խոչընդոտը կապված է խնդրի քաղաքականացման հետ և այստեղ գործարկվում է պատանդային դիվանագիտությունը։ Գերիները պահվում են որպես լծակ, քաղաքական օրակարգային խնդիրների լուծումներ հասունացնելու կամ դրանց կատարումը ապահովելու համար, եւ եթե մենք դիտարկենք նախորդ թիվ հայրենադարձման դեպքերը, ապա յուրաքանչյուրի հետևում կարող ենք տեսնել կոնկրետ քաղաքական օգուտներ։ Այսինքն, քանի դեռ սպասարկվում են քաղաքական շահեր, այդ հարցը տեղաշարժ կարող է ունենալ։ Այսինքն, հարցը կորցրել է իր մարդասիրական բնույթը, իսկ մարդասիրական բնույթի խնդիրները որպես կանոն միջազգային ներգրավվածությամբ ավելի արագ են լուծում եւ քաղաքականացվել է, ուստի առաջընթացը ուղիղ համեմատական է քաղաքական տեղաշարժերի հետ։ Եվ ասում եմ, մենք օրինաչափությունները մեզ համար շատ նկատելի են, օրինակ քարտեզների, ականապատ դաշտերի քարտեզների վերադարձ, կամ հանցագործների վերադարձ, վարձկանների վերադարձ, COP29-ի քաղաքական աջակցություն, Հունգարիայի հեղինակության բարձրացում, այսինքն յուրաքանչյուր այստեղ ևս հիմա ինտենսիվ քննարկվում է նախընտրական փուլում հնարավոր ազատ արձակման, չեն կարող ասել, որ դա միակ դոմինանտ գործոն է, բայց այո, գործոն է։ Եվ թե բազմագործոն վերադարձի խնդրում որ պահին ինչը էական ազդեցություն կթողնի, մենք չգիտենք, օրինակ, չենք բացառում, որ սահմանադրական փոփոխությունների համատեքստում ավելի մեծ առաջընթաց լինի։ Չենք բացառում, որ քաղաքական համաժողովների ֆոնին առաջընթաց լինի, բայց այստեղ մի բան կարող ենք ֆիքսել, այսինքն գործոնները կարող ենք վերլուծել, քննարկել, բայց կարծում եմ իրողությունն այն է, որ խնդիրը քաղաքականացված է։ Բայց նաև նշեմ, ինձ համար խնդիրը նաև ներքաղաքականացված է, բայց իմ մոտեցումը այն է, որ խնդրի քաղաքականացումը բարդացնում է լուծումը, այսինքն որքան մենք խնդիրը պահենք մարդու իրավունքներին և մարդասիրական հարցերին մոտ, դրանք արագ կլուծվեն, որքան արտաքին կամ ներքին հարթակներում գերքաղաքականացնենք, այնքան զգայուն ենք դարձնում և բարդացնում ենք հարցի լուծումը։ Եվ անդրադառնամ վերջին երևի ժամանակներում արդիական դարձած քննարկումներին, հեռախոսազանգերի միջոցով կարծես թե ուղերձներ են փոխանցվում ընտանիքի անդամների միջոցով, մենք այստեղ երկու խնդրանք ենք տեսնում։ Մեկը հարցեր, որոնք մարդու իրավունքների իրացվածությանն են վերաբերում, օրինակ հասանելիություն դատավճիռներին, տեսակցություններ ընտանիքի անդամների կողմից, և երկրորդը պահանջ Հայաստանի Հանրապետության պաշտոնատար անձին։ Այս պահին պահանջը հասցեագրվում է Հայաստանի Հանրապետության մարդու իրավունքների պաշտպանին։ Հիմա, եթե խնդրի առաջին մասը ինձ համար խիստ ընկալելի է, և կարծում եմ պետք է բարձրաձայնվեն բոլոր այն խախտումները, սահմանափակումները, որոնց առերեսվում են հայ պատանները ադրբեջանական բանտերում, երկրորդը իր մեջ ունի, կարծում եմ, քաղաքական տարր, և չմոռանանք, որ խնդիրը քննարկվել է Ադրբեջանի մարդու իրավունքների պաշտպանի հետ։ Մարդու իրավունքների պաշտպանի հետ հանդիպումը կարող է տեղի ունենալ մեկ պայմանի պարագայում, երբ հենց Ադրբեջանի մարդու իրավունքների պաշտպանը կարևորի և ցանկություն ունենա հանդիպել հայ բանտարկյալներին։ Երբ նախորդող տարիներին բազմաթիվ խնդիրներ բարձրաձայնվել են, այդ հանդիպումները չեն եղել, կամ հանդիպումները եղել են աշխատակիցների մակարդակով, ավելին հանդիպումների մասնակցած հայրենադարձվածները նվաստացուցիչ վերաբերմունքի մասին են պատմում և պատմում են, թե ոնց են այդ հանդիպումները օգտագործվել խոշտանգումներ քողարկելու, իրենց իրավիճակը խեղված ներկայացնելու համար, և հիմա մենք տեսնում ենք վարքագծի փոփոխություն, որ Ադրբեջանի ՄԻՊ-ը ցանկություն ունի, հանդիպում է, քննարկում է և հանդես է գալիս առաջարկներով, պրոակտիվ դերով։ Հարցը էմոցիոնալ է և կարող են տարբեր ընկալումներ լինել ընտանիքների համար, հասարակության և նաև մասնագիտական խմբերի։ Մենք, կարծում եմ, պետք է կարողանանք գլոբալ պատկեր տեսնել և հասկանալ, ինչը Հայաստանի Հանրապետության ՄԻՊ-ի այցելությունը տալու Հայաստանի Հանրապետությանը, հայկական կողմի և ընտանիքներին։ Հիմա Հայաստանի եւ այստեղ նախ ֆիքսենք էլի Հայաստանի Հանրապետության ՄԻՊ-ը անկախության չափանիշներին համապատասխանող հաստատություն է, առնվազն նման միջազգային գնահատական կա, ադրբեջանական ՄԻՊ-ը չի համապատասխանում փարիզյան սկզբունքներին եւ գործադիրից կախյալ գործունեություն իրականացնող ինստիտուտ է։ Չմոռանանք, որ նաեւ ՄԻՊ-ի պաշտոնը զբաղեցնում է մի կին, որը քաղաքական էլիտայի մաս է կազմում եւ ունի ընտանեկան, բարեկամական կապեր հենց Ալիևների ընտանիքի հետ։ Հիմա, եթե մենք խոսում ենք ընդամենը շրջագայության մասին, կարծում եմ, սա շատ լավ տեղավորվում է խաղաղության ընդհանուր պատկերում։ Եթե մենք խոսում ենք ՄԻՊ, որը մարդու իրավունքի պաշտպանության խնդիր ունի եւ պետք է առնվազն կանխի կամ արձանագրի խախտումը, հա, հանդես գալով իրապես խոշտանգումների կանխարգելման մեխանիզմ, այդ դեպքում հարց է առաջանում. Հայաստանի Հանրապետության ՄԻՊ-ը ինչ գործունեության երաշխիքներ ունի, որպեսզի կարողանա իր մանդատով հանդիպել, ֆիքսել, արձանագրել, բարձրաձայնել խնդիրը Ադրբեջանի իշխանությունների առջև կամ միջազգայինորեն։ ՄԻՊ-ը որևէ նման լիազորություն չունի եւ Հայաստանի Հանրապետության ՄԻՊ-ը ՀՀ պետական մարմինների, տեղական ինքնակառավարման մարմինների պաշտոնատար անձանց գործողությունների առնչությամբ է գործում։ Եթե ցանկանում ենք երաշխավորված գործունեություն, կարծում եմ դրա ավելի լավ ձևաչափ կա, որը ինչ-ինչ պատճառներով Ադրբեջանը չի մատնանշում, դա խոշտանգումների կանխարգելման Եվրոպական կոմիտեն է, որի անդամ է նաև Հայաստանի Հանրապետության ՄԻՊ-ը, բայց կոմիտեն ունի չափանիշներ, սկզբունքներ, երաշխիքներ, եւ եթե նպատակը բարին է, այսինքն ադրբեջանական ՄԻՊ-ը ցանկանում է մեզ, միջազգային հանրությանը, իր հասարակությանը ցուցադրել, որ հայ բանտարկյալները պահվում են շատ լավ պայմաններում, նրանց բոլոր իրավունքները ապահովված են, դրա մեկ կարճ վստահելի ճանապարհ կա. հրավիրել խոշտանգումների կանխարգելման Եվրոպական կոմիտեին, այցելել Ադրբեջան, դրա կազմում անմիջականորեն ներառել Հայաստանի Հանրապետության ՄԻՊ-ին եւ հրապարակային խոստում տալ, որ այցելության արդյունքում կազմված ցանկացած զեկույց հրապարակայնացման ենթակա է։ Նախապես թող ադրբեջանական կողմը նման համաձայնություն տա։ 2025 թվականին նույն այս կոմիտեն առանց Հայաստանի Հանրապետության ՄԻՊ-ի այցելել է Ադրբեջան։ Նշեմ, որ եղել է բոլոր այն փակ հաստատություններում, որտեղ պահվում են հայ բանտարկյալները, երկու հայերի հետ հանդիպում է ունեցել։ Զեկույցը 2026 թվականին տրամադրվել է Ադրբեջանի իշխանություններին, առ այսօր Ադրբեջանը չի տալիս իր համաձայնությունը հրապարակայնացման վերաբերյալ։ Ուրեմն կարող ենք կանխատեսել, թե խոշտանգումների առնչությամբ ինչպիսի պատկեր է նկարագրված այդ զեկույցում, որ ամեն գնով պետությունը խուսափում է դրա հրապարակայնացումից։ Դրա համար կարծում եմ հատկապես լրագրողները նաև խնդիրը լուսաբանելիս, կարծում եմ պետք է բոլոր հարցերը համակողմանի նայեն ռիսկերի տեսանկյունից եւս եւ չփոխակերպեն պատահականորեն ադրբեջանական ոնց որ քարոզչությունը իրացնող շղթայի, սա եթե մենք գործ ունենք պաշտոնատար անձանց այցելությունների եւ նրանց միջոցով Հայաստանի հայ բանտարկյալների իրավունքների պաշտպանության խնդրի հետ։ Բայց նշեցի, որ սա զուտ ՄԻՊ-ի այցելության առնչությամբ, ինչ վերաբերում է մյուս իրավունքներին, այստեղ Հայաստանի մարմինները պատասխանատվություն ունեն, որովհետև հայ-ադրբեջանական փոխհարաբերությունների բնույթով նրանք ինքնուրույն չեն կարող իրացնել իրավունք, օրինակ չեն կարող ընդամենը տոմս գնելու միջոցով հայտնվել Ադրբեջանում եւ Ադրբեջանի փակ հաստատությունից խնդրել ֆիզիկական հասանելիություն իրենց ընտանիքի անդամներին։ Այստեղ անհրաժեշտ է վիզաների խնդրի լուծում, որը չի կարող լինել առանց պետական աջակցության, եւ իհարկե անվտանգային հարցեր, երաշխիքներ, որը չի կարող նորից լինել առանց միջազգային կամ պետական ներգրավության։ Ուստի այս իրավունքների ապահովման մասով, այո, կան հասցեատեր հանրային իշխանության մարմիններ Հայաստանի Հանրապետությունում, եւ կարծում եմ մեր խնդիրն է, որ ճիշտ հասցեատերերին ներկայացվի եւ նաեւ պահանջվի նրանց ակտիվ մասնակցությունը, որպեսզի ընտանիքները օգտվեն իրենց հասանելիք իրավունքներից։ Ես չչարաշահեմ, կփորձեմ հարցերի միջոցով, եթե այդպիսիք կլինեն։ Եթե չեմ սխալվում, վերջին ձեր թե նախավերջին ասուլիսում դուք նշել էիք, որ Շվեյցարիան մատնանշել է, որ պատրաստ է հյուպատոսական աջակցություն ցուցաբերել մեր պատանդների։